ցենտ պայինն ասում ենք վերջելի, դե կամ պիտի վեկալենք, կամ էլ իրանք են գալու վեկալենք։ Էր չկա հինը զանգոն դա դիա մամայի հետ խոսում, վեր սաղ նորմալ է, լավ է, պիտի համախմբենք, մեր ուժերը միավոր ենք, ես պատերազմի ընթացքում կորցել եմ եղբորս, որ առաջին զավակը գրի եղբորս անունը, Արամ, 27-ի առավոտը միանգամից սկսեցին հրետակոծել մեր դիրքերը, որից հետո հենց մեր ավտոյին խփեցին, որից հետո արդեն մյուս ավտոյից սաղ մեր սարքերը բանը վեկալելով, ոտով արդեն զբաղեցրեցինք մեր բնագծերը, որտեղ արդեն զբաղեցնելուն պես մի 100 մետրի վրա, արդեն 150 մետրի վրա թշնամու զրահատեխնիկան է արդեն հասել էին, արդեն տեղ խփեցինք վերջը այդ զրահատեխնիկան, որից հետո արդեն հետ քաշվեցինք արդեն միջև ամսի 2-ը, արդեն 2-րդ գծում այդ օրերի ընթացքում մարտ էինք տարել։ Արդեն նահանջվելիս, դե հոկտեմբերի 2-ին ականանձից մանակարեն վիրավորվել։ 100 մետր մեր դեմը, սենց մի թմբի վրա թշնամու դրոշով հանկարծակի բանանում, ծածանում է։ Այդ պահին մենք էինք, մեկ էլ մեր գնդի հետախուզությունը, ռազվետկա։ Իմ երկու հալալ ընկերներս, ես, Կարենը, մեկ էլ Ռուբան։ Սենց մի խարամատում 100 մետր առաջ, այդ դրոշը տանկած, արդեն այդ պահին ասում ենք վերջելի, դե կամ պիտի վեկալենք, կամ էլ իրանք են գալու վեկալենք։ Էր չկա հինը զանգոն մի հատ իր մամայի հետ խոսում, վերջ սաղ նորմալ է, լավ է, պայն այդ բաների տակ ինքը դիտարկում է, դե շարժ ենք տենում, տենց խփում բան ենք անում, ու արդեն սու էլի, որ երեք ընկերներով վերջը, դե կամ ըթում ենք կամ պահում, այդ պայն իմ արդկոց սրամանատարը գալիս է, որ մեն շուտ տարասարքը բանարա, վերցում ենք, նահանջում ենք հետևի բլուրը, որպեսզի տենց ավելի հարմար դիրքերնի հակառակորդի շարժը նկատելու ու տեխնիկան խոցելու համար։ Հետո արդեն մի երկու ժամ թե մնացինք, տեսանք, որ արդեն մերոնք տեղից հետ են էթում, ցուրքի առաջ են եկել, ադրբեջանցիք։ Արդեն մենք էլ հետ գնալու արդեն շրջանում, սկսեց ուղի մեր որ աշխատել ականանետը։ Ուտե արդեն վիրավորվեցի, տեմ մի զող տվեցինք մեր մարդկոցի տղաներից Վահագը։ Ժամը 5-ի բանի կողմ են, արդեն այդ պահին խառը մտքերով, որ արդեն ընկերներս չկան, վերջը զոհվել են եւ այլն, չգիտենք ոնց է թա ինք դեմ, ի՞նչ ճանապարհ չկա սարերի մեջ ենք։ Կապնվեցի գունդ եւ այլն եւ այլն, թե հնարավոր չէ ավտո գա, արդեն մի 7 ժամ գիշերը, մի 7 ժամ։ Այդ սարերով մանենք եկել միջով ճանապարհը գտնենք, այդ մի հետաքրքիր դրվագ մարդկոցը 2.5-ը դարել, դե համ մյուս մասում վիրավորն է կային, համ մյուս մասում։ Ինչ անենք, ինչ անենք, ինչ անենք, որ իար գտնենք, խոսում ենք հեռախոսով, որ գանք մի տեղ հանդիպենք, չէ ընում։ Արդյոք մտածեցի, ասեցի, այդ փամփուշների մեջ կա լուսածրող բան, որ իր հետագիծը թողում է։ Ասեցի, մի հատ լուսածրող ենք կարակում, այդ ուղությունը վեկալեք, այդ ուղությամբ եկեք։ Հենա կարակեցինք, իրար գտանք, հետո արդեն գնացինք 10 կիլոմետր հետ ոտով, տենց վիրավոր, որից հետո արդեն տեղափոխեցին գուն, դերից Ստեփանակերտ ու դերից են Երևան։ Դեմիցով վիրավորվեցի, բա այտենց ընկավ, վերջ ու շթափեցի, դե դեմից իմաց թե ոտուս կտրվել է, հետո արդեն բան տեսա, որ արյունա հոսում է, այդ որ մեր սայքը կարակում ենք, ակաժները խլացնում է, էլի դրա համար բինտ էի պահում ջեբս, կցում էի ակաժներից, որ չխլանայի։ Այդ բինտը մի անգամից հանեցի, կապեցի ոտիս, մայքով կապեցինք, վերջ շարունակեցին։ Հետո արդեն Ստեփանակերտում շորս, որ հանեցին, ման, դե հենց որ պապաս առաջի անգամ տեսա, որ իմ վրա խաչ կար, ման, զույգ եղբայրներ կային մեր մարդկոցում, Արմեն, Կարեն, զոհվել է Արմենը, հենց Արմենը այդ խաչ տվել ինձ։ Այդ խաչից մենակ է հենց խաչման կետներ մնացել, մնացած 4 կողմերը չկային։ Հիմա ես առաջի անգամ եմ պատմում, չգիտեմ բեկոր կպել է խաչին, թե չի կպել, բայց որ հաստատ աստոզորությունը իմ փրկվելու մեջ, եթե նույնիսկ չի կպել, հաստատ մի հարվածի վրա վեկալել և իրոքից աստծո շնորհիվ հիմա ողջ առողջ եմ։ Որ եկել են վերականգնողական կենտրոն, ընդհանրապես ոտս չէի կարող բարձրացնել։ Պարկաստեղս կարծես թե ողից սանջատած է նրա աչ ոտս։ Հիմա արդեն վաղը դուրս եմ գրվում, ու արդեն
համարյա լիարժեք կարողանում է քայլել։ Ու իրոքի շնորհակալություն ամբողջ անձնակազմին, վերականգնողական կենտրոնի, նման ջերմ ընտանիքին, որ նոր ընկերներ ավելացրեց իմ շրջապատում, չգիտեմ, այլոմա, Սայաթը, Դավոն, Արտակը, այդ հիմնական այդ չորսը։ Ես պատերազմի ընթացքում կորցել եմ եղբորս, քեռուս տղային, հաշվի հարազատ եղբայրս է։ Դե առաջին նպատակն է վերադառնամ Ստեփանակերտ, շարունակեմ կորցությանս այդ համատեղ արդեն աշխատանք, որից հետո արդեն ընտանիք, որ առաջին զաղակը կգրի եղբորս անունը, Արամ, պիտի համախմբվենք, մեր ուժերը միավորենք, լավատեսորեն առաջ շարժվենք, հույս ունենալով, որ մեր հողերը պապական, հողերը Արևմտյան Հայաստանի սկսած մինչև Արցախ կվերականգնենք։ Ոնց որ, օրինակ, Խաչի օրինակը բերեցի, հատման կետ ինչ որ, խաչող է կետը, Նժդեր օրինակ ասում է, հայրենիքը ինչն է պահում, հայրենիքը պահում է պատրիոտիզմը, հայրենասիրությունը։ Եթե հայրենիքում չկա այդ հատկանիշը ժողովրդի մեջ, ինչպես մարդը առանց հոգու, հայրենիքը առանց հոգու, մեր սաղիս մտքերը պիտի հենց գոնե այդ կետում խաչվեն, որ սաղ լոխ լավ լինի։